Սևանա լճում ձկնորսական նավակների մուտքը գրեթե 1 ամիս արգելված է։ Սիգի ձվադրման սեզոնն է, որպեսզի ձվադրմանը ոչինչ չխանգարի, խիստ հսկողություն են սահմանել մի շարք պետական գերատեսչություններ։ Նպատակը պահպանության եւ այս ավելի խստացված հսկողության իրականացման կանխարգելման գործողություններն են, որպեսզի այդ ժամանակահատվածում թույլ չտրվի իրականացնելու ուղղակի ապօրինի որս, բայց ոչ միշտ է, որ այսպես ասած դա բոլորը ընդունում են եւ իրականացնում են։ Մասնավորապես այս տարվա հունվարի 1-ից առայսօր ծառայությունն արձանագրել է ապօրինի որսի եւ որսի իրականացման կանոնների խախտման 48 դեպք, որոնցից միայն 20-ը բաժին է ընկնում որսի արգելքին նոյեմբերի 20-ից հետո ընկած ժամանակահատվածին։ 17-ի մասով մենք ունենք շուրջ 15 լողամիջոցների եւ 3 դրանց տեղափոխող սարքավորումների արգրավումներ կամ տարհանումներ, որի շրջանակում տեղափոխել են հատուկ պահպանվող տարածքներ։ Նախորդ տարվա համեմատ խախտումների քանակը նվազել է, ընդգծում է Սևակ Մարկոսյանը։ Ձկնորսների հետ հանդիպումներն ու բացատրական աշխատանքները տվել են իրենց արդյունքը։ Ազգաբնակչության ենթագիտակցության մակարդակի բարձրացումը, որով որ նրանք էլ սկսել են ավելի լուրջ մոտենալ, որ դա այն ժամանակահատվածն է, երբ որ սիգը նախաձվադրվում եւ ձվադրվում է եւ այդ ընթացքում ուղղակի իրականացնելով ապօրինի որսը նրանք ուղղակի խաթարում են հետագա դրա բազմացմանը, որը որ նորից կարող է իրենց համար որպես արդյունագործական որսով զբաղվող ձկնորսները կարող է նորից հանդիսանալ եկամտի աղբյուր։ Կարգազանցներին հայտնաբերելու նպատակով առաջին անգամ օգտագործվել է նաեւ ժամանակակից տեխնիկական միջոցներ։ Կիրառել ենք նաեւ դրոն, որի օգնությամբ կարողացել ենք այսպես ասած թաքցրած վայրերից գտնել այդ լողամիջոցները եւ հետագայում արդեն դրանք քաշակի միջոցով արձանագրել եւ տարհանել, տեղափոխել մեր հատուկ պահպանվող վայրեր։ Նախորդ տարիներին արգելված սեզոնին բախումներ էին եղել ձկնորսների եւ էկոպարեկների միջև։ Այս տարի նման դեպք չի գրանցվել։ Սիգի պաշարը լճում ավելացել է։ Այս տարի նոյեմբերին պաշարը լճում եղել է 3900 տոննա մոտ, որից 1300 տոննան արդյունագործական չափի ձկներն են։ 25 թվականի ընթացքում մենք թույլատրելի չափաքանակը սիգի որսը կազմել է 1123 տոննա, որ առաջ տալիս էին 300-600 տոննա։ Սիգը Սևանա լճի շատ կարևոր բաղադրիչ է, նշում է նախարարության ներկայացուցիչը։ Կենսածին տարերը, օրինակ ազոտը մտնելով գերային շրջանառության մեջ, ի վերջո սնվում է դրա հաշվին սնվում է սիգը եւ երբ որ մենք որս ենք անում, մենք մաքրում ենք հենց էկոհամակարգը։ Սիգի արդյունագործական որսի արգելքը կշարունակվի մինչև փետրվարի 1-ը։ Այս շրջանում Սևանա լճում ապօրինի ձկնորսությամբ զբաղվելը նախատեսում է վարչական եւ քրեական պատասխանատվություն։ Հսկողության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով նախատեսվում է հաջորդ տարի վերազինել էկոպարեկային ծառայության Կոտայքի եւ Գեղարքունիքի մարզային վարչությունները։ Վրիլ Մկրտչյան, Արամ Հարությունյան, լուրեր։